Հայաստանում գործող ընկերությունների զգալի մասը, որոնք շինարարություն են անում, դա ռուսական փողեր են լվանում։ Դա Ռուսաստանի ֆինանսապես ապահով եւ տենց օլիգարխիկ հայությունն է, որոնք ռազմական հանցագործներ են, որովհետեւ Ռուսաստանում են հարկ մուծում, եւ որոնք Հայաստանում փողը լվանում են, իրանք գալիս են արագ-արագ ստեղ կառուցում են, արագ-արագ բանկերի միջոց, բանկերից փողը վերցնում են, բանկը տալիս է դա հիպոթեք, ինքը իր փողը մաքրել, լվացել է, ինքը արդեն մաքուր է։ Ոչ մեկին չի հետաքրքրում, որ Հայաստանում ստեղծված այս բանի շինարարական շուկայում այս ահռելի գերարտադրանքը ոչ մեկին պետք չի։ Որ նայեք տնտեսական ցուցանիշները, որ տնտեսական աճամանը, 12%, 15% շինարարության շնորհիվ է, բայց չկա այդքան մարդ, ինչքան բնակարան է կառուցվում։ Հիմա բացատրում եմ, այս ամբողջը գալիս է Լարսով, նորմալ է, որ Վրաստանով է գալի։ Վրաստանը տեսնում է, որ Հայաստանը իրանց թաթի տակից գնում է։